Այո, Աստված մեզ հետ էր, էր և է և լինելու է, ամփոփող, ինքն է ասում նորից նույն պատգամի մեջ, ես ձեր առաջինն եմ, ես ձեր առաջին նույն Աստվածն եմ, ամփոփող, բայց դուք ուր էիք, դուք որտեղ էիք, ոչ թե ես եմ, որ ձեզ հետ չեմ, այլ դուք եք, որ ինձ հետ չեք ուզում լինել, այլ դուք եք, որ ընդունել եք իմ պատգամը որպես այսպես առանց ջանքի, առանց ձգտումի, որպես գրավական ինչ-որ կերպով ընդունելու և ասելու, որ այո մեզ հետ է Աստված, բայց հետո մյուս վարկյանին, հաջորդ իսկ վարկյանին մոռանելու։ Դուրս եկեք փողոց և տեսեք, ոչ միայն այս քաղաքում, այլ ես վստահ եմ առավել քան համոզված եմ Հայաստանի բոլոր քաղաքներում, դուրս եկեք փողոց և ապրեք և տեսեք այն հոգու վաճառականությունը, որ այսօր տեղի ունենում մեր ողջ տարածքին։